Բազմահազարան օծայս երթին երիտասարդները մեկ ամիս առաջ են սկսում պատրաստվել, ջահերն են պատրաստում, դրոշները նորոգում։ Արդեն շուրջ մեկ ամիս են սկսել ենք ջահերով երթի նախապատրաստական աշխատանքները, որ Հայաստանի երիտասարդական միությունով հավաքվում ենք ստեղ մեր գրասենյակում և բակում, նախ մաքրում ենք ջահերը, որով հետև անցած տարվանից սկսած բավականին ճշտ մեկեղտոտվել են, մաքրում ենք, լցնում ենք վառելիքը, կապում ենք և որ հանկարծ վառելիքը չթափվի, հա, և պատրաստում ենք, մինչև որ ամսի 23-ը պատրաստ լինեն։ Եթե ժամանակին ջահակիրների թիվը սահմանափակ էր, ապա վերջին տարիներին ջահակիր դառնալու հնարավորություն ունեն շատերը։ Արդեն 1000-ից ավելի ջահակիր է գրանցվել։ Հայ ազգը միշտ պահանջատեր է եղել, և թե Էրդողանը, թե Ալիևը, թե նույնիսկ ինչ-որ միջազգային հանրություն չի կարող խթան հանդիսանալ դրան, որ մենք մեր պահանջատիրությունը չբարձրացնենք ծիծեռնակապերտ։ Յուրին Ջավախքից է, մասնակցել է նաև այնտեղ կազմակերպվող ջահերով երթին, վերջին 3 տարիներին Հայաստանում է, ասում է, տարբերությունը շատ մեծ է։ Դե Ջավախքում որ քանի տարածաշրջանը փոքր է, այդքան շատ մարդ չի մասնակցում ջահերով երթին, իսկ Երևանում շատ մարդիկ են մասնակցում, և երիտասարդական միությունից բացի ջահերով երթին մասնակցում են նաև այլ երիտասարդական միություններ, ուսանողներ և անհատ մարդիկ։ Երթնի սկզբան է քաղաքական բնույթ է կրել, ասում են Հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի երիտասարդական միության անդամները, այլ հարց է երթի կուսակցականացումը, այն համահայկական երթ է, հայ ժողովրդի պահանջատիրական երթը։ Սդամակայան, Գեղամ Ղազարյան, ABC Media։